Տիկին գլխավոր դատախազ, ձեզ ուզում եմ հարց ուղղել վերջին օրերին ամենալայն հանրային քննարկում առաջացած հարցի վերաբերյալ։ Խոսքը Վեդիում տեղի ունեցած դեպքերի մասին է։ Ես ուզում եմ մի քանի հարց տալ։ Իհարկե, պարզ է, որ դատախազությունն է իրականացնում վերահսկողություն եւ հետեւում, որպեսզի բոլոր գործընթացները լինեն օրինականության շրջանակներում։ Ես ուզում եմ առաջինը հարցնել, դուք անձամբ երբվանից եք տեղյակ դեպքին, ինչ քայլեր եք կոնկրետ դուք ձեռնարկել, եթե ձեռնարկել եք, գիտեք արդյոք, որ գործընթացները տեղի են ունեցել օրենքի հարցաքննություն առերեսում կոպիտ խախտումներով, եւ ամենակարևորը, մենք մինչեւ այս պահը ի վերջո ինչի՞ չունենք կալանք, կարծես թե բոլոր հիմքերը դրա կան։ Այս հարցերին պատասխանեք։ Շնորհակալություն։ Վեդի դեպքի մասին տեղեկացել եմ անմիջապես, երբ հանրայնացվել է, որովհետև ոչ միայն այս դեպքը, այլև, եթե կհիշեք, որոշ ժամանակ առաջ համանման իրավիճակ Գեղարքունիքի մարզում էլ ունենք, եւ բազմաթիվ իրավիճակներ ենք ունեցել ոչ միայն Գեղարքունիքի մարզում, այլև Արարատի մարզում։ Ունենք իրավիճակներ, երբ երեխաները ներգրավված են եղել պոռնկագրական բնույթի տեսանյութերի պատրաստման մեջ Երևան քաղաքում եւ Շիրակի մարզում, եւ այս ամբողջ ցավալի քարտեզագրությունը միայն այս դեպքով չի, որ ինձ հայտնի է։ Երբ առաջին անգամ մի քանի տարի առաջ Գեղարքունիքի մարզում նման իրավիճակի, ես հատուկ եմ բառերն ընտրում, հաշվի առնելով նաև զգայունությունը եւ մեզ ունկնդրող աշակերտների առկայությունը, մենք միջնորդագիր հասցեագրեցինք իրավասու մարմիններին, առաջարկելով, որպեսզի դատախազությունը լինի այն հանձնաժողովներում, որոնք կանխարգելիչ գործառույթներ ունեն։ Թեև դատախազությունը ինքը կանխարգելման տեսանկյունից ուղիղ ֆունկցիա չունի, բայց մենք ցանկություն հայտնեցինք, որ մենք ներգրավված լինենք, որպեսզի նմանատիպ իրավիճակները կարողանանք կանխել, որովհետև ինչքան էլ մենք հետո քննենք, խիստ խափանման միջոցներ ընտրենք, միևնույնն է, այն տրավման, որը պատճառվել է, հնարավոր չի ամբողջությամբ բուժել կամ հետևանքները վերացնել։ Սրան գումարվում է նաև այն հանգամանքը, որ շատ հաճախ հենց խոցելի խմբերն են ներգրավվում, որը տվյալ իրավիճակում առկա է, եւ դատավարական խախտումների մասով չգիտեմ դուք ինչքան եք տեղյակ, բայց այդ նույն հարցաքննությունների հետ կապված անչափահասների ներգրավման դեպքում մանկավարժի, հոգեբանի պահանջ կա եւ նաև հարցաքննության զգայունության անհրաժեշտություն կա, որի մասով էլի դատախազությունը շատ հետևողական է։ Վարույթը գտնվում է գլխավոր դատախազության անմիջական ուշադրության ներքո եւ ոչ միայն այս վարույթը, եւ կարճ ժամանակ հետո նաև խափանման միջոցի վերաբերյալ կարծում եմ ձեր հարցադրումը եւ մտահոգությունը դուրս կգա, որովհետեւ այս մասով մենք խիստ խափանման միջոցների ենք գնում, բայց պետք է ընդգծեմ, որ շատ հաճախ այս արարքները կատարվում են ազատազրկման վայրերից։ Մենք ունենք դեպք, որը ձեզ հայտնի չէ, եւ քիչ դեպքեր են, որոնք սենց հանրային տարածում են ստանում, որովհետեւ մենք էլ չենք խրախուսում այս դեպքերի տարածումը, որպեսզի կրկնակի զոհականացում տեղի չունենա։ Անձինք գործել են քրեակատարողական հիմնարկից։ Եւ ավելին, ստացած դրամական միջոցներն էլ հետո ինչ որ տարբերակներով կոնվերտացրել են այլ անձանց միջոցով։ Ուստի սա մի ամբողջական գործընթաց է, որը անընդհատ է գտնվում մեր ուշադրության ներքո, եւ մենք միայն այս դեպքով չի, որ հասկացել ենք, որ այս խնդիրը կա, գոյություն ունի, այս խնդրին անընդհատ աչալուրջ ենք եւ նաեւ, ասացի, ներգրավված ենք դրա ոչ քրեաիրավական լուծման գործընթացների մեջ։